أنا عندي خلاف ليس عندي أي حاب. أنا أحب هذه اللغة لكنني لا أعرف كيف أعلم هذه اللغة. Ութ տարեկան էր, երբ Երևան գնացինք ու տարանք մասնակետի մոտ։ Մասնակետը ստուգեց եւ ասաց, որ ինքը ամեն ինչ գիտի, պրոստո մեկ չեմ քրականությունը պրոբլեմ ունի, ասավ, եթե ամսվան եմ ընթացքում, այդ քրականությունն է ինքը կարա սովորի։ عمريس عشر سنوات. القراءة والكتابة بالعربية؟ لا، أنا لا أعرف الكتاب. لذلك لم Viva is making clothes. She uses wool and of different pots, of course. Առաջին օրն իսկ երբ մտադասարան, զգացի, որ Արմինեն շատ մեծ սեր ունի դեպի օտար լեզուները։ Երբ ես տետրերը հաճախ տեսնում եմ, բացում եմ, մի անգամ պատահաբար զգացի, որ Արմինեն շեղվել է հայոց լեզվից եւ ինչ որ տետր է թերթում, եւ մոտեցա, ասեցի, Արմինե, սա ինչ է, եւ ուզում էի նրան նախատել, եւ տեսնեմ ինչ, նրա տետրում գրված են հնդկերեն բառեր, եւ իրոք նա ունակ է լեզուների համար։